Դպրոցական սեղաններին դասագրքերի փոխարեն նոթբուքեր, ուսուցչի ձեռքին կավճի փոխարեն էլեկտրոնային գրիչ է։ Համար 105 ավագ դպրոցի աշակերտները առաջին ինտերակտիվ դասին են պատրաստվում։ Առաջադրանքն ընդհանուր է, աշակերտները պետք է լուծեն աշխարհագրության թեստը։ Ուսուցիչը էլեկտրոնային գրատախտակին տեսնում է յուրաքանչյուրի կատարած գործողությունը։ Դասերի ընթացքում օրինակ դա ուսուցիչը կարա հարցնի մենակ մեկ երեխային, իսկ այստեղ ընդհանուր բոլորը միասին նույն ժամանակահատվածում աշխատում են։ Ինչը նոր բան է, ավելի հետաքրքրություն առաջացնում դպրոցի նկատմամբ։ Ավելի ինտերակտիվ ուսուցումը, որ բոլոր երկրներում է հիմա զարգանում է, հուսում Հայաստանում է շուտով կսկսի։ 22 համակարգիչով ու էլեկտրոնային գրատախտակով նման դասասենյակ շուտով կունենան հարաբերության բոլոր ավագ դպրոցները։ Կրթության և գիտության նախարարության կողմից իրականացվող ծրագիրը մայրաքաղաքում մարզերի շատերում արդեն ավարտված է։ Մինչև տարեվերջ դասասենյակներ կբացվեն նաև Սյունիքի, Տավուշի ու Վայոց ձորի մարզերում։ Այս տեխնիկան ոչ միայն թույլ է տալիս ավելի ժամանակակից ծրագրային ապահովում անել, այլ նաև ինտերակտիվ է դարձնում ուսումնական պրոցեսը։ Տեխնիկական հագեցվածությամբ Հայաստանի դպրոցները ներկայությամբ համապատասխանում են Եվրամիության միջինացված չափանիշներին, ասում է Արմեն Աշոտյանը։ Այժմ առաջնային խնդիրը հայաֆիկացումն է։ Մենք նաև գումար ենք հատկացնելու, որպեսզի հայալեզու կրթական բովանդակության ստեղծման ուղղությամբ մի քանի վիրտուալ լաբորատորիաներ ստեղծենք հիմնական առարկաներով՝ քիմիա, կենսաբանություն, ֆիզիկա, մաթեմատիկա, հայոց լեզու։ Պատվիրելու ենք նոր ծրագրային ապահովումներ ավագ դպրոցի երեխիքի համար։ Մինչև սեպտեմբեր աշակերտները հնարավորություն կունենան օգտվել հայալեզու ծրագրերից, իսկ վիրտուալ լաբորատորիաները պատրաստ կլինեն արդեն հաջորդ տարի։ Սուզան Չիչակյան, Հարփի Միքայելյան, ժամը լրատվական։